Պահեցի, բայց բա պարոն Խաչատրյանը իր գործընկերների ժամանակից է բանում։ Ես կարող եմ արձագանքի հնարավորությունը հանեմ, հարց եւ պատասխան։ Համեցեք, տիկին Վարդանյան։ Չէ, կհանեմ։ Նախ իսկապես առանց արձագանքի չի ստացվի։ Նախ իսկապես առանց արձագանքի չի ստացվի։ Աբսուրդը հասել է այնտեղ, որ 7 տարի Հայաստանում ամբողջական իշխանություն ունեցող ուժի ներկայացուցիչը, թույլ տվեք ասել, մունաթ է գալիս Դաշնակցության ներկայացուցիչի վրա, ով Հայաստանում ամբողջական իշխանություն վերջի 30 տարում չի ունեցել, ինչու չեն ճանաչել Արցախը։ Այն Դաշնակցության, այսինքն այն ուժի, ով հանդես է եկել եւ Արցախը ճանաչելու, եւ Արցախի հետ ռազմավարական դաշինք կնքելու օգտին, որը ճանաչման ձևերից մեկն է նաև աշխարհում, ու մունաթ է գալի, ինչի չեք ճանաչել։ Եթե որևէ նախկին իշխանություն սխալ է արել ձեր գնահատմամբ, 7 տարի ամբողջական իշխանություն էիք, ի՞նչն էր խանգարում ձեզ անել։ Նենց էլ ասում եք, խի չեք ճանաչել, դա է բերել հանձման, ոնց որ եթե ճանաչած լինեիք, դա ձեզ խանգարելու էր։ Ասենք, Կիրանցի կադաստրները ձեզ խանգարեցին բան անել, զորքերը ետ քաշել, ձեզ որևէ բան խանգարելու էր ընդհանրապես, ճանաչած էլ լինեիք, նույն արդյունքն էիք դուք ունենալու։ Բայց հիմա ես երկու հարց ունեմ եւ ուզում եմ անդրադառնալ նախ Ադրբեջանի հետ համաձայնեցված փաստաթղթին ու այդ կետերին։ Իսկապես շատ